Այո, ներկայանամ ուրեմն Արցախի խորհրդարանի առաջին երկրորդ գումարման պաշտոնավոր Աշոտ Սարգսյան 16 տարի աշխատել եմ որպես կրոնի բաժնի պատասխանատու։ Պարոն Սարգսյան, տեսեք, այն ինչ տեղի ունեցավ ապրիլյան քարոզիա պատերազմի հայտնի է բոլորիս, դրանից հետո արդեն 44-օրյա պատերազմը, հետագա զարգացումները եւ վերջում, որ արդեն իշխանության կողմից հնչեցին հայտարարություններ, որ արցախցիները չեն կռվել, որ Ղարաբաղյան շարժումը շարունակել պետք չի։ Ուրեմն ասեմ ապրիլյան պատերազմի վերաբերյալ մեր հետախուզությունը գիտեր, որ պատերազմը պիտի սկսվի, բայց չեն նախապատրաստվել ոնց պետք է։ Դրանով ես 100% համոզված եմ։ Այնուհետև երբ պատերազմը սկսել է հենց առաջի օրը, ես գնացել եմ որ հերթագրվեմ, ինձ ասել եմ, քանի որ ազատամարտիկ միության անդամ չես, չեն հերթագրել, բայց երբ բոլորս հերթագրել են, ինքը գնացել է պատերազմին, ես մնացել եմ որպես թիկունքում։ Հիմա այդ պատերազմի ընթացքում բարձ է ինչ է եղել, իրենք ինչ տեխնիկաներ են օգտագործել, առաջի անգամ բայրակտարներն են փորձարկել եւ մնացած, եւ ինձ համար խիստ զարմանալին այն է, Սերժ Սարգսյանի հայտարարությունը, որ ինքը չի իմացել, որ իր շտաբի պետը գնացել է Մոսկվա եւ պայմանագիր համաձայնել զինադադարի պայմանագիր։ Հետագայում երբ Սերժ Սարգսյանին հարցրել են, ինչու են բարձունքները մենք չենք հետ գրավել, որովհետեւ այդ հնարավորությունը մենք ունենք, ինքը հայտարարել է, որ չի ուզում ավելորդ զոհեր տա։ Իսկ ես որպես զինվորական, հետագայում ես եղել եմ Արցախի շտաբի պետն եմ եղել, Աշխարհազորի, Ստեփանակերտի Աշխարհազորի շտաբի պետն եմ եղել։ Գիտեմ ինչ է նշանակում զինվորը հրաման է կատարում, ոչ թե հետ է նահանջում կամ ինչ կամ ինքը եթե կռվում ես, պետք է պատրաստվում ես նայել հայրենիքի համար զոհվելու։ Այդ ամբողջ խնդիրը, ոչ թե այն բարձունքները մենք հանձնել ենք եւ հետագայում դա հաջորդ պատերազմի ժամանակ հիմք է հանդիսացել հենց անմիջապես մեր տարածքները գրավել, մանավանդ Մարտակերտի այդ վերին շրջանը հենց իրանց պատճառով որ ժամանակին մեր այդ կարևորագույն դիրքերը հանձնեն, ինչպես հիմա որ այսպես կոչված այդ ադրբեջանցիները այն բարձունքները մերոնք վերցրել են, մեր ոչ չասեմ այսպես կոչված շտաբի պետը հայտարարում է որ Սովածանան Ծարավանան իջնելու են, ինքը խելքի իրանա գնացել, որովհետեւ անասունը մենակ այդպես կմտածի, եթե կեր չկա իջնում։ Դրա համար ինձ համար խիստ զարմանալի է, որ նման մարդիկ եւ նման հայտարարություն ունեն։ Իսկ այսօր մենք հավաքվել ենք արցախցիներով եւ իհարկե բոլոր ցանկացողներն էլ այստեղ եկել են ապրիլյան այդ պատերազմի զոհերի հիշատակը հարգելու։ Ապրիլյան պատերազմը հաղթանակեր ի վերջո, թե պարտություն, որտեղ այսօր իշխանությունը պարտություն էր որակում այդ տարիներին։ Գիտեք, բոլորն էլ յուրաքանչյուրի տեսակետն են էլ արտահայտում։ Հիմա տեսնում եք հենց ամերիկյան այս ժամանակակից պատերազմը։ Թրամփը այնտեղ հայտարարում որ մենք արդեն հաղթել ենք, իրանք այդ նույնն էլ եղել է մեր պատերազմի ապրիլյան պատերազմի ժամանակ։ Մենք գտնում ենք որ մենք ենք հաղթել, թուրքերն էլ իրանք բանն անում որ իրանք են հաղթել, բայց ինչ է տեղի ունեցել։ Փաստորեն դա նախահիմք կամ նախադուռը կարելի է հաշվել հաջորդ պատերազմի։ Իրենք այն բանակում ասում են, չէ, ռազվեդկա զբոյում էլի, ասինքն իրենք հենց այդ բանը արել են, համոզվել մեր թույլ տեղերը իմացել, ինչ կա, ինչ չկա։ Հակաօդային պաշտպանությունը հիշում եք հետագայում Արայք Հարությունյանը հայտարարում է որ մեր օդը լրիվությամբ ապահովված է, իրենք ոչ մի բան չեն կարողանալու անեն, բայց չմոռանանք նաեւ որ պաշտպանությունը օդային նաեւ հանձնված է եղել ռուսներին, որոնք չեն օգտագործել։ 3 օր թույլ են տվել, 3 օրվա ընթացքում այդ 44-օրյա պատերազմի ընթացքում ահռելի քանակությամբ մենք բայրակտարներ ենք խփել։ Նրանց թույլ չեն տվել եւ թուրքերը եկել են սկսել արդեն ոնց որ ասում է գրավել են մեր տարածքները։ 20 թվականի մասին է խոսքը։ Խոսքը 20 թվականի 2020 այսինքն վերջի հայտարարություններին, որոնք հնչել են իշխանությունների կողմից, որ արցախցիները փախան, հատկապես ռազմաքաղաքական հայտարարություններ վերջին չեպազրույցում հնչած մեղադրանքը Ղարաբաղյան շարժումը չշարունակելու վերաբերյալ։ Ուրեմն ասեն, տեսեք ինչ հետաքրքիր բան։ Ուրեմն շատերը ասում են, որ իբր Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան իրենք են կազմակերպել, որ 44-օրյա պատերազմի ժամանակ մերոնք պարտվեն, որ իշխանափոխություն լինի։ Դա ես բացարձակ անմոտություն եմ ասում, ինչի համար։ Հանձնաժողով է ստեղծվել 44-օրյա պատերազմի վերաբերյալ։ Եթե այդպիսի փաստ լիներ, իսկ ում կներկայացնեին, իսկ ինչու են թաքցրել։ Որտեւ բոլոր այն 1000-ից ավել մարդկանց հարցաքննել են,
բոլորն էլ պարզ ասել են, ովքեր են իրենց հրամանվել, որ դիրքերը հիմա կոնկրետ մեր օրինակը ասեմ, Աշխարհազորը։ Մեզ տված ա եղել, ուրեմն Սարուշենից Սարգսաշեն այդ ամբողջ հատվածը 7 կիլոմետր հատվածը մենք ենք հսկել։ Նոյեմբերի 5-ին եկել են մեզ ասել, որ պետք է դիրքերը թողեք դուրս գանք։ Ով է ասել։ Փաշինյանի կողմից։ Եվ Մասխուդյանի հիշում եք, ինչու իրեն բան, որտեղ նույն Մասխուդյանը այնտեղից զանգել է Երևան, ասել, որ այսպիսի հայտարարություն կա, մենք դուրս չենք գալու, որտեղ եթե մենք դուրս եկանք, թուրքերը գալու են այստեղ ու բարձրանան վերև Հարաբյուղն։ Հարաբյուղից Ստեփանակերտը կարելի է քարով խփել։ Եվ մենք էլ չենք դուրս եկել։ Հետագայում ես որ արդեն ես մնացել էի զենքեր բերելու, այն մեր այդ հայտարարությունը մեր հրամանատարն էլ դեմ եղել եւ մեր հետախուզության պետը, որ ինձ հետ էր միասին էինք այստեղ, Վազգեն Հայրումյան, եւ ես զանգել եմ որ Արայիկ Հարությունյանից իմանամ այդպիսի բան կա, զանգել եմ գեներալ Վարդան Բալայանին։ Ինքը ասլա ես կպարզեմ, ինչի հիմա պարզում։ Այսինքն այդպիսի իրոք հրաման եղել է, որ դիրքերը թողեն դուրս գան։ Այդ ամբողջ խնդիրը։ Եվ մենք որ գնացել ենք առաջին բանի պատերազմի հոկտեմբերի 7-ին ա եղել, որ Քանթ Խորադիզը մեզ հագցրել են սպեցնազի հագուստ, պատկերացրեք աշխարհազորայիններին եւ ասել, որ այդ Քանթ Խորադիզը պետք է մենք գնանք վերցնենք։ Մենք գնացել ենք վերցրել Քանթ Խորադիզը, որ պիտի օգնության գային, հրամայել են օգնության չեն եկել։ Եվ արդեն տանկերը, որ թիվը արդեն 64-ի ա հասել, մերոնք բնականաբար թողել են դիրքերը եւ հեռացել։ Ոչ թե փախել են, այլ հեռացել են դիրքերից եւ այդ պատերազմի ընթացքում մենք տվել են 4 զոհ, 17 վիրավոր։ Իրենց պատճառով, որ չեն եկել օգնության ժամանակ։ Այն էլ ոնց ա եղել, տանկերը, որ եկել են սկսել արդեն մերոնց վրա խփել, բնականաբար արդեն մերոնք պիտի վեր գնային խրամատներից, որովհետեւ եւ ականանետներով են խփում եւ ամեն տեսակ գրադով բանով խփում են, տեղը գիտեն, բնականաբար պիտի դուրս են եկել շարժվելու ժամանակ 4 հոգի զոհ են տվել։ Եվ հետագայում գնացել 2 հոգի այնտեղից երկուսին հնարավոր է եղել հանել, երկուսին չեն կարողացել, որտեղ անընդհատ կրակի մեջ էր։ Այնպես որ նման հարցեր կա, էլի հիմա այսօր կանգնում են ասում, որ փախել են, չեն եկել։ Լավ, եթե փախել են, չեն եկել։ Գլխավոր գերագույն հրամանատարը դու ես։ Ինչու՞ չես պատժել։ Եթե իրոք թողել են դիրքերը փախել։ Այնքան էլեմենտար բաներ կա, եւ հիշում եք այն Իսկանդարի մոմենտը, որ ասում է 10% ապայք։ Այ խելոք, գոնե մոտ մի մասնագետ չունես, քեզ բացատրեմ, որ պատկերացնես հրացանը խփես 10% պայթ։ Այդպեսի բան չի, համբուրում 10% պայթ։ Եվ ավելի կարևոր հարց, ինչու այն ժամանակ չեն խփել Բաքվի այդ նավթամուղին, եթե խփեին Իսկանդերը, պատերազմը կավարտվեր։ Իսկույն կավարտվեր պատերազմը։ Իսկ չեն խփել, որտեղ պայմանավորված ա եղել։ Բոլորն էլ գիտեին։ Ես լինելով աշխարհազորային կարող եմ ներկայացնել, որ աշխարհազորայինները, որ եկել էին Հայաստանից, ես ամսի 28-ին, սեպտեմբերի 28-ին, ես ցուցակագրել եմ 189 հոգու Հայաստանի Հանրապետությունից եկած։ Մարդիկ են եղել, որ կյանքում ավտոմատով կրակած չկային, բայց այդ մարդիկ եկել են, որ կռվեն։ Հիմա նմանատիպ մարդկանց վերցել են տարել խրամատները։ Այդ մարդիկ մնացել են 10 օր, 20 օր, ոչ մի օգնություն, ոչ մի բան, խրամատները թողել են դուրս եկել։ Որտեղ իսկականից ոչ հրամանատար կա, ոչ բան կա, եւ ոչ սնունդ կա, այդ մարդիկ ոնց մնային։ Փաշինյան, դա էլ քո արածը։ Եվ 600 հոգի եկել են ծորը, մենք գնացել ենք ես մեր հրամանատարի հետ աշխարհազորի։ Գնացել ենք, ասում ենք տղաներ, խնդրում ենք, եկեք աշխարհազորի միացեք։ Մենք ունենք հրամանատարներ, ես ինչ եմ, մեկը կասկածել, այմացել է թե ես բանեմ Հայաստանից գնացած եմ, ասում է Ախպերյան Ստեփանակերտցիները բոլորը փախել են, ասում ով ա ասել, ես ինքը Ստեփանակերտցի եմ, արմատներով Ստեփանակերտ, ես փախել եմ։ Չէ, ասում է մնացած ով ա ասել, որ փախել է։ Դուք ձեզ մի արդարացրեք, խնդրում եմ եկեք։ Եվ 4 հոգի են եկել, գնացել աշխարհազոր։ Եվ իրենք մեղք չունեն, որտեղ ասում եմ, իրանց խաբել են, այդ մարդիկ ասում է, գոնե մի 5 օրով գնանք տուն, լողանանք, ինչ որ հաց ուտենք գոնե, սնվենք, այդ ա եղել ամբողջ խնդիրը։